Ամենամեծ հայ համայնքը Կալիֆոռնիայում է։ Հայերի մեծ մասը բնակություն է հաստատել Գլենդելում դեռևս 1990-ականներից։ Հայերը լավ ինտեգրված են տեղի հասարակությանը եւ չեն կորցնում իրենց ինքնությունն ու լեզուն։ Պահպանում են հայկական ավանդույթները։ Նրանցից շատերը ձեռնարկատերեր են։ Քաղաքում գործում են բազմաթիվ էթնիկ ու մշակութային կազմակերպություններ։ Գործում են բազմաթիվ ազգային ռեստորաններ եւ սրճարաններ։ Իմ այսօրվա հերոսը ունի բավականին հետաքրքիր կյանք, բավականին մեծ պատմություն։ Որտեղից են սկիզբ առել ձեր արմատները։ Արմատներով մենք մշեցի ենք։ Մշի Սուրմալու գյուղից են մերոնք փախել, փախտարների ժամանակ եւ հիմնականապես հաստատվել են ապարանում։ Հայրս, մայրս, պապս, տատս բոլորը ապարանցի են ծնունդով։ 1952-53 թվականներին հայրս մայրս տեղափոխվել են Երևան, իհարկե Երևանում են ծանոթացել, դեղամուսնացել եւ մեծ տնել լույս աշխարհվել են։ Ձեր կյանքի կրեդոն։ Ամենամեծ սկզբունքս, որ ունեմ, կյանքում սուտ չխոսել։ Միշտ լինել կարգապահ, մանավանդ ժամանակի մեջ, հարգի դիմացինին եւ պահանջի, որ դիմացինը հարգի քեզ։ Եթե դիսցիպլինան եղավ մարդու անձնավորության մեջ, բոլոր հարցերում դիսցիպլինա եղավ, վստահ եմ նա կհասնի հաջողության։ Իմ կյանքը 3 բաժնից է կազմված։ Այսինքն սովետական միությունում ծնված ես վերջի 50-ականներից հետո որ ծնվեց, ոչ ոք չէր հավատում սովետը կքանդվի, որը տեղի ունեցավ, արտագաղթ, սկզբից Ռուսաստան, ընդեղից հետո Միացյալ Նահանգներ։ 1997 թվականից նա արդեն մշտական բնակություն է հաստատում Միացյալ Նահանգներում, եւ նրա կյանքի 3 բաժիններից յուրաքանչյուրը իր դերակատարումն է ունեցել մեծատառով մարդ, գործարար եւ արժանավոր հայորդի Կարեն Կարապետյանի կայացման հարցում։ Հաջողակ բիզնեսմեն ես ինձ համարում եմ, որովհետեւ հասել եմ դրան, որ հաջողվել եմ բիզնեսի մեջ։ Կարեն Կարապետյանը ավարտել է Երևանի պետական համալսարանի ռոմանո-գերմանական ֆակուլտետի անգլիական բաժինը։ Այնուհետև ավարտել է Մոսկվայի տեքստիլ եւ թեթև արդյունաբերության ինստիտուտը։ Այս երկիրը մեծ հնարավորությունների երկիր է։ Քեզ մեծ հնարավորություն է տալիս։ Դու պետք է հասնես դրան։ Ժողովուրդ ջան, սիրով համեցեք, եկել եք Հավլաբար, իմ ռեստորաններից մեկում, հայկական տրադիցիայով ես խնդրում եմ մի հատ մի բաժակ կոնյակ բարձրացնենք, խմենք եւ Մենք սիրով, երեխեք համաձայն։ Եվ համտեսեք մեր համով, հոտով ճաշատեսակները։ Բնականաբար անցնենք վրացական ճաշատեսակներին։ Հավով հետ կապված սացիվի, լոբիանի, ունենք փխալի Բադրջանի հետ կապված։ Փխալի։ Գտնվելով Միացյալ Նահանգներում ապրում ենք երկար տարիներ, բայց բոլորս էլ դուրս ենք եկել Հայաստանից, այդ ծոցի ժողովուրդն են։ Ես ուզում եմ բաժակ բարձրացնենք մեր ազգի Հայաստան աշխարհի համար։ Ցավում եմ 44 օրվա շատ մեծ ողբերգություն ունեցան, կորցրեցինք տղերքին, աղբերներին, թորներին, թող Աստված նրանց բոլորի հոգին լուսավորի։ Եկեք խմենք մեկ անգամ եւ ես մեր ազգի համար եւ հուսանք, որ բոլորս միասին շատ շուտով կներխուժենք մեր հայրենիքը, բնակություն կհաստատենք ու հիմնովին կապրենք այնտեղ։ Մեր ազգի կենացը։ Ես գտնվում եմ Dream ռեստորանային համալիրում, որտեղ ճիշտն ասած արդեն գույները, արդեն մթնոլորտը ինձ համար բացառիկ հաճելի, բացառիկ հանգիստ է։ Եվ ես հիացած եմ ճիշտն ասած այս սրահով, որտեղ շատ գեղեցիկ է, թե ջահերը, թե գույները։ Dream Palace-ը սկսել ենք 2003 թվականից, շինարարությունը 0-ից մինչև վերջ եւ 2004-ի մայիսին վերջապես քաղաքապետարանից ստացանք իրավունքները, լիցենզիաները, մինչև օրս աշխատում ենք, իհարկե
17 տարվա մեջ 3 անգամ վերանորոգել ենք։ Սա լրիվ թարմ ուղիղ 1 ամիս, 2 ամիսը որ վերջացրել ենք։ Բենդը մեր 6 հոգուց է կազմված։ Ձենա բենդա, օտար Ոչ, ռեստորան, դա Dream Band-ը հենց կոչվում Dream Band, եւ ունենք 6 երգիչ երգչուհիներ։ Սպասքն էլի նորից նույն, վերանորոգման հետ նոր գնված է։ Ինչպես տեսնում եք, համեցեք։ Եվ բաժակները, պատարակախ, դանակ, ափսեները։ Գույների հետ համապատասխանեցրել ենք պատերի գույների հետ։ Բավական գեղեցիկ է, բավական ճաշակով է։ Ես ռեստորան եմ ունեցել, որ 30% գին ավել են տվել, ես եմ խորհուրդ տվել, որ դու գործ չունես, դու այս գործի մեջ չես կարող աշխատել։ Իսկ մնացածը նորմալ աշխատում են, ինչեւ որս Գյումրիից բռնացրած, Մարանը, Կինետունը, Մանդալունը, Հավլաբարը, ամորացա դաունթաունի 6-7-ի վրա էլ ընդեղ էլ մի հատ ունեի, California Rappers էր կոչվում։ Մենք այսօր հյուրընկալեցինք ձեր Հավլաբար ռեստորանային համալիրը, որտեղ որ շատ գեղեցիկ ժամանակ անցկացրեցինք եւ մամով կերակուրներ կերանք։ Ինչպես եղավ այդ հաջողությանը դուք ասեք եւ ինչի ընտրելով ունենալով մի մասնագիտություն, դեռ ուրիշ մասնագիտության ճյուղ եք ընտրել եւ ռեստորանային ցանց, այսինքն կպատմեք ոնց է ստեղծվել այս ձեր Ռեստորանային ցանցը ընդհանրապես Մոսկվայից սկսվեց։ Ես Երևանում ասեցի միաժամանակ համասանից հետո Թումեցի հեռակա Մոսկվա տեքստիլ եւ թեթևարդյունաբերությանը Արմենիական աշխատանքից հետո անցավ արդեն արտադրության պետ, հետո գլխավոր ինժեներ եւ 28 տարեկանում դարձավ ֆաբրիկայի դիրեկտոր։ Ես խոսում եմ սովետական միության ժամանակ։ Բայց որ արդեն փլուզվեց գնացինք Մոսկվա, հենց Մոսկվայում սկսեցի ձեռնարկությամբ զբաղվել ու անցա ռեստորանային աշխատանքների։ Կամաց խանութ, ռեստորան, պահեսներ եւ այդպես մտավ մեջս այդ ռեստորան։ Արդեն չկար գիտությունը քերքել ոչ միտեղ չէի կարող օգտագործել։ Ռեստորանը մտավ, սիրեցի ինքս որ աշխատանքը սիրում եմ, արդեն աշխատում եմ այդ գործով մինչև վերջ գնալ։ Եկանք Ամերիկա, նայեցի, մինչև 2 ամսվա եկացի, արդեն downtown-ում մի հատ ռեստորան փոքրիկ մեծրեցի, կնոջս եղբորի հետ միասին, ավելի շատ ամերիկյան։ Այդտեղից սկսվեց առաջին ռեստորանից սկսվեց, ու տենց գնաց 9, 10, 11, 12 Գլենդել, հետո սրահ բաց ռեստորանից։ Գյումրի կար, չէ՞, եթե Երկրորդը Գյումրին էր։ Գյումրիներ, որ այդ ժամանակ ինչպես եղավ ձեր ծանոթությունը, որտեղ եք ծանոթացել եւ ինչպես եղավ այս սիրո պորտկումը եւ դուք ամուսնացաք։ Ծանոթացել ենք համալսարանում, ես ուսանող էի, 3-րդ կուրսի ուսանող։ Չգիտեմ ինչի այդ օրը ես ուշացել էի դասից, կանգնած սպասում էի, որ զանգը տար, նոր գտնեի լսարան։ Նու Կարեն այդտեղ էր սովորում, ինքը կոմերցիոն նախագահ էր, մոտեցավ ինձ, թե ինչու եք ուշացել, ասացի դե հիմա ուշացել եմ, դրա համար սպասում, չէ, ինչու եք այստեղ կանգնել, ասացի դե ուշացել եմ, սպասում եմ, որ զանգը տան, որ մտնեմ լսարան։ Այդպես սպասեցի, զանգը տվեց, մտա լսարան, հետո մի քանի օր հետո ընկերուհիս ասեց, բա գիտես Գոգ, ասեց, Կարենը քեզնով հետաքրքրվում է։ Ասի ինչ։ Հնարավոր չի։ Մի քանի օրեր անց զգացի, որ էլի ինչ որ գալիս էր, ընկերոջ հետ էր խոսում եւ այլն, մերձեցման երեկոներ էր փորձում կազմակերպել, որ ինձ հետ ծանոթանար, մոտենար եւ այլն, ու դե չէր ստացվում։ Հետո այնպես արեց, սկսեց խոսել գրականությունից, այստեղից, այնտեղից, չգիտեմ, այս դասախոսից էինք խոսում, այն քննություններից էինք խոսում, արվեստ, մի խոսքով այսպես կամաց գրավեց։ Եվ հասա 2 տարի հետո նշանվեցինք։ Վստահ կարող եմ ասել, որ Կարենի հաջողության գրավականը իր բնատուր շնորհներն են՝ գումարած գոհարի նման կին ունենալը։ Զուր չի ասված, որ յուրաքանչյուր կայացած տղամարդու կողքին միշտ եղել է իմաստուն եւ խելացի կին։
երկուսս էլ չարաչար աշխատելով հասել ենք այս աստիճանի։ Ուզում եմ ասեմ, աստիճանաբար ենք մենք բարձրացել, միանգամից թռիչք չի եղել։ Մենք որ Ամերիկա էինք գալիս, ինձ ասում էին, այսքան նկարներ ուր ես վերցնում, այս Կարենի փոքրության ժամանակվա նկարը ինչի՞ դա պետք գալու որ վերցնում ես։ Բայց ես համառորեն վերցրեցի ու կարծում եմ, որ հիմա իսկական առիթն է ցույց տալու։ Կարենը նոր ծնված ժամանակ 6 ամսեկան։ Արդեն մի քիչ մեծ։ Մանկապարտեզի նկարներն են։ Եղբոր հետ։ Մեր ամուսնության ֆոտոներն են։ Սրանք էլ մեր ամուսնության արդյունքները։ Նրանք ունեն 3 զավակ եւ 5 թոռ։ Կարենի համար յուրահատուկ տեղ ունի 5-րդ թոռնիկը՝ կրտսեր Կարենը։ Եթե հանգարց իմանա Կարենը մեր տուն է եկել, ամեն ինչ կթողնի ու կգա երեխայի մոտ։ Մյուսներով էլ է զբաղվում, ասենք, բայց ավելի շատ էս փոքրիկ Կարենով։ Լավ, իջնենք, տեսնենք թագաժառանգը ինչ անում։ Այս երկը, երբ որ մի տարեկան եղավ, Մերձոն Արմենը Ղազարյան, այս երկը հատուկ գրեց իր համար։ Ես շատ ուրախ եմ, որ արդեն համարյա 39 տարի է ամուսնացած ենք, ունենք սենց լավ ընտանիք, երեխաներով, թոռներով, բոլորը իրար հետ սիրով, համերաշխ, չգիտեմ, ու ամեն անգամ ես կենացներ առաջարկելիս, ասենք իմ տղային կամ իմ աղջկան, եթե ինչ-որ մի բան եմ ցանկանում, ասում եմ Աստված տա այնքան լավ լինեք իրար հետ, որ գոնե մեր կեսը լինեք։ Այսինքն մենք այնքան լավ տարիներ ենք անցկացրել իրար հետ, այնքան լավ հիշողություններ ունենք, լավ երեխաներ ենք դասյարակել օտար երկրներում, կուզենայի, որ իրենք էլ մեր գոնե կեսի չափ կարողանային իրենց երեխաներին հասցնել, քանի որ այս ամերիկյան կաթսայի մեջ հնարավոր չի հայ մեծացնել երեխային այդպես, ինչպես մենք արեցինք, որովհետև այդ հայկական հոգին շատ կարևոր է։ Մենք ավելի շատ իրան որ տեսնում ենք, փոքր ժամանակ զգաստանում էինք մի պահ, հետո արդեն այդ ջերմությունը զգում էինք։ Մանավանդ որ ապրում էինք Մոսկվայում, ավելի շատ ինքը փորձում էր նենց անել, որ մեր հայությունը մեջներս մնա, հետո որ եկանք արդեն Լոս Անջելես, այդտեղ ավելի շատ խորացավ մեր հայր մնալը։ Երբ որ եկանք Ամերիկա, ավելի շատ մինչև հիմա դաժե իր թորների վրա չի սիրում, որ մենք անգլերեն ենք խոսում իրար հետ, շատ էր ջղայնանում այդ անգլերեն խոսալուց, սիրում էր որ տան մեջ միշտ հայերեն են խոսում։ Կարենի գերագույն խնդիրն է, որ զավակներն ու թոռները մաքուր ապրեն, պիտանի մարդ լինեն հասարակության ու հայրենիքի համար, կապված լինեն արմատներին, որից նրանք պիտի սնվեն։ Ինքը մեր տան ղեկավարն է եղել, մեր ընտանիքի ղեկավարն է եղել ու սաղսը դա հասկանում էինք, ընդունում էինք ու իր ասած էր օրենք էր։ Տենց է կա իմ համար հիմա մինչև։ Պապան շատ ավանդական, հայկական ավանդույթները ոնց որ պաշտպանում է ու սկզբից որ Սևակը ինձ հավանել էր, ուզում էր միասին միտեղ գնանք, շփվենք, ես ասացի չենք կարող մենք իրար հետ միտեղ գնանք, մինչև պապան չհամաձայնվի։ Դրա համար Սևակը գնաց, պապայի հետ խոսաց, այտենց ոնց որ
Հետո papan ասում է հələ շուտ է մի քիչ իրար հասկացեք, հասկանանք ճիշտ է, ճիշտ չի, հələ դեռ փոքր ես, բայց ես 22 տարեկան եմ, բայց իր աչքին դեռ փոքր է։ Նու շատ ուշ չենք կարա տուն գայինք, պետք է ժամին տուն գայինք, մինչև տուն չէին գալի, ինքը չէր քնում։ Ախպեր չեմ ունեցել հալալ, միշտ իրան եմ որպես նայե, ասենք 7-րդ դասարանից կամ 7-8-րդ դասարանից, որ արդեն մի քիչ մեծանում ես, էլ ասենք երեխա չես, ոնց որ էլեմենտարի չես, թե իմ ասենք, չգիտեմ, կռիվ, մռիվ, խոսալ, ասել, ասենք, չգիտեմ, էսից սենց եղավ, էսից նենց եղավ, թե դաժի իրար այդ սպորտի ինքնայինձի միշտ տարե, բերե, իրար դուրսը բասկետբոլ խաղալ եւ այլն, հազար ու մի բաներ, բայց ինքը միշտ եղել է իմ համար, ասենք, իդեալական այդ ամենամեծ մարդը։ So ես միշտ իրանից օրինակներ ընդունել եմ։ Ես իրան միշտ նայել եմ, դրա համար եմ ասում, որ բախտավոր եմ ես ինձ զգում, որ ասենք իմ աչքի առաջ է, ասենք այդ ամեն ինչը իմ հեշտ է իմ համար իրան նայելը, իր քայլերը շարունակելը, կոպի անելը, շահած կլեմ հաստատ։ Իմ պապիկի սիրում եմ, որտեղ ինքը բարի է ինձի, ու ինձ սիրում է, ես իրան եմ սիրում։ Ես կարծեմ, որ ինքը առաջերտին շատ հարուստ է իր գիտելիքներով, իր հիշողությամբ, իր շրջապատով եւ ես կուզենայի, որ գոնե կես չափը կարողանայի դաստիարակել իմ երեխաներին հենց ոնց որ ինքն է ինձ դաստիարակել։ Դու շատ բարի ես ու բոլորի համար մտածում ես։ Ես պապիկին շատ եմ սիրում։ Ինձ հարազատի պես ընդունել են ու այդպես էլ գնացել է։ Հաստատ կարող եմ ասել, որ ամեն ջանք գործադրվել է, որ ես ինձ մենակ չզգամ, որ շրջապատված լինեմ սիրող մարդկանցով ամեն աջակցությամբ։ Շատ եմ սիրում։ Պապիկին։ Ես գոհ եմ ընտանիքիցս, այդ խստությունը իր դերը ունեցել է եւ ունի մինչեւ հիմա։ Կարծում եմ թորնիկներիս էլ կունենան, նրանք էլ թորնիկներին, քանի ես սաղ եմ ուշադրություն ես կդարձնեմ, հետո Աստված առաջ լավ կլինի երևի էլի։ Կարեն Կարապետյանի համար ընտանիքը, բարեկամությունը, ընկերությունը արժեքներ են, որոնց մոտենում է գուրգուրանքով, սիրով ու մեծագույն հարգանքով։ Ամերիկայում ինքը իր փայլուն ուղեղի շնորհիվ, այն որ ասում են զերոից ամեն ինչ այնց գեղեցիկ դասավորեց, որ այսօր ունի հիանալի մի հատ ընտանիք, արդեն 5 հատ թորնիկ ունի եւ իմ ցանկությունն է, որ իմ աղբերս իր 70-ամյակին, այսօր իր 60-ամյակն է, բայց իր 70-ամյակին իր 7 թորներով սեղան նստի։ Դա իմ ամենամեծ ցանկությունն է իմ աղբորս։ Շատ հետաքրքիր խարիզմա ունի, շատ հետաքրքիր աուրայա ստեղծում իր շրջապատում, հրաշալի ընկեր, հրաշալի մարդ, հումորի հրաշալի զգացողություն ունի։ Դա արմատներից էլ է գալիս։ Ապարանցի է վերջը։ Եվ մտքի ճարպկությունն ունի շատ արագ կողմնորոշվող, ամենաբարդ իրավիճակներում ելք գտնող, հա, շատ սուր միտք ունի Կարենը Կարապետյան, շատ սուր միտք ունի։ Ինքը շատ ազնիվ է իր բոլոր հարաբերությունների մեջ, շատ ճշտապահ, չի սիրում խաբել, չի սիրում սուտ ասել, ինչ որ մտածում է, պարզ ասում է մարդու երեսին։ Մի խոսքով հրաշալի ընկեր է, Կարենի հետ կարելի է երկար ճանապարհ գնալ, Կարենի հետ կարելի է բիզնես անել, որովհետև ինքը շատ լավ արդար, ազնիվ ընկեր կլինի անպայման այդ բիզնեսի մեջ, Կարենին կարելի է վստահել ամեն հարցում, ինչքան լավ բան կա կարելի ասել։ Նիսում հանդիպեցի Կարենի մանկության ընկերոջը Միրոյին։ Կարենին դավը գերսա, մոլկոտոն գերսա, որտիդելում են տիպնը որ գորմային մտնոլորտ ստեց, որ ժողովուրդը իրան ստես սիրել, կազմակերպումը, մարդկանց իրար վրա ավակումը, ինչ-որ մի պրոբլեմ ունենու կարում է, ու կազմակերպի այս արդյունքն, այն արդյունքն, հաճախ գալիս են 10 անգամ եկել են դուրս։ Եկել են միշտ կարելի մոտել իրաց տուններ, ընտանիքով, հետո ինքը շատ ադաթու մարդ է, ամեն տարի գալիս է Հայաստան, եկավ իջավ, դիտա իր գերեզմաներ, բոլոր ընկերների։
Սա Վանարդի գինու գործարանն է, որի հիմնադիրը Վարուժան Մուրադյանն է, Կարեն Կարապետյանի լավագույն բարեկամը։ Կարենը կյանքում իր պրոֆեսիոնալ, այսինքն բիզնեսային բնագավառում կամ սոցիալական շփումների մեջ, իր մեջ ամենակարևորը ես գնահատում եմ ինչը։ Այն հիմքը, ինչ որ ինքը ունի, դրա վրա է կառուցվում, այս որն այդ կարևոր հիմքը, դա մարդկային, այն շատ ֆունդամենտալ մի հատ հիմք ունի ինքը իր մեջ։ Այդ հիմքի վրա է ամբողջ իր էությունը կառուցված, որը ամենակարևորն է ինձ համար։ Այսինքն իր սոցիալական հարաբերություններում, իր բիզնեսային հարաբերություններում ինքը միշտ ելնում է այդ հիմքից։ Չէ՞ կա կտավը ինչ հենքի վրա է։ Չէ՞ կա ջրաներ մի հատ թղթի, ստվարաթղթի վրա է կամ եւ այլ։ Իր հիմքը շատ ամուր ու շատ ճիշտ հիմք է։ Այդ դրա հիմքի հիման վրա ինքը ինչի որ հասել է կյանքում ու քիչ բանի չի հասել մեր Կարենը։ Այդ եմ ես շատ գնահատում, որ այդ հիմքը իր մոտ մարդկային հարաբերությունների ճիշտ հիմքի վրա զարգացրել է մնացած ամեն ինչը։ Մեր նկարահանումների ժամանակ Կարենին հյուրընկալվել էին քույրը Կարինեն եւ Զարմուհին, Ռադիովան եւ Ռուսկայա ռադիոկայանների հիմնադիր տնօրեն Շուշանիկ Արևշատյանը։ Ուզում ասեմ, որ Կոլումբոսը բացեց Ամերիկան աշխարհի համար, իմ համար էլ Կարենը բացեց Ամերիկան։ Ինքն էլ իմ համար Կոլումբոս է։ Ասեմ իսկապես այդպես էր։ Ամերիկա, որ ես եկա, դժվար էի հասկանում անգլերենը սկզբից։ Ինձ հասկանում էին բոլորը, ես չէի հասկանում, կոտրտված անգլերեն, ջարվերջավորությունները չկար, քերականություն ընդհանրապես չկա, բայեստորոգյալ տարբեր տեղեր են դնում, կրճատում են, ոնց որ ամեն ինչ խնայ են, այդ save բասած բառը սրանց մոտ լեզ խոսալու մեջ էլ կար։ Հետո կամաց սովորեցի, ես սկսեցի իրանց նման խոսել, ամաչում էի լրիվ գրականորեն խոսելը ամաչում էի, երկարում էր։ Ես էլ էի սկսում կրճատել, տենց ավտոմատ է տարավ։ Ես գիտեմ ոնց է Կարենը սկսել ստեղ, գողարի հետ բաներ էին փաթաթում, ռոլներ էին փաթաթում։ Ու հիմա 20 տարի անց ես որ մտնում եմ, տեսնում եմ, այդ 20 տարվա տանջանքը, աշխատանքը, հասկանում եք, 3 երեխա եւ ինքը կնոջ հետ, ամեն մի օր տանջանքը, դա պայքարը։ Ինքը հիշացնում է ինձ իմ պապային։ Ինքը շատ նման է իր պապային։ Նույնիսկ ես կասեի ավելի կատարելագործված վիճակ արդեն։ Հայրս իսկապես շատ խիստ մարդ է եղել։ Պահանջկոտ, անկախ ամեն ինչից։ Նրան մենք ինչքան էլ որ ցանկանար Կարենը կապրիզը տաներ առաջ, կամակոր լիներ, բայց եթե հայրն էր կանգնած ու ասում, Կարենը ոչինչ եւ ոչ միայն Կարեն, ոչ մեկս մենք իրավունք չունեինք անդրադառնալ ինչ որ մի բան ասելու։ Պապայի խոսքը խոսք է եղել մեզ համար։ Ես փոքր եմ եղել, չարած չեմ եղել։ Մի օր այդ լրագրողը անցել է, տեսել է որ մի երեխա պարանը կապած, շանը ոնց են կապում պարանը։ Այնտեղ դուրս է ինչ-որ մի հատ փայտից կապած ու պարանը այնքան երկար է, որ մինչև դալանը հասնես։ Դրան հետո փողոցն է, չես կա։ Հարցնում ես ի՞նչ է կանում, ոնց կարելի է ասես բան, երեխային կապել է, երեխան գնում գալիս է։ Ասում որտեվ 2 օր առաջ ընդամենը նոր միլիցիայությունից ենք վերեկան մոտից։ Շվեր մի հատ շունտ այդ պոչը բռնում գնում, հա։ Մազերս էլ գանգուրա շատ եղել, հիմա մի նայեք դες ճաղատեն, հայրս էլ պիտի աշխատանքից վերադառնա, մաման իհարկե անհանգստացել է, հանգարց կգա խոսակցություն, մի հատ շուտ հարևաններով խնդրում եմ մի հատ գտնենք ուրա Կարենը, ու զանգում են միլիցիայությունները, մի տեղ ասում չէ, մեր մոտ մի հատ երեխա կա, բայց տղա չի, դեր ասած է չիման, մամաս գլխի հանգում ասում շալվարի մի հատ իջացրեք, շալվարը, մազերին մի խավնվեք, շալվարի չդրել այքս դա։ Ու տատիկս միշտ պատում էր այդ մասին։ Ինձ հետաքրքիր բան ուներ Կարենը, բնավորություն։ Կարենը սիրում էր ինչ որ ասում էր պիտի լիներ։ Անկախ նրանից դա հնարավոր էր թե անհնարին էր։ Ուզում եմ պիտի լինի։ Պիտի ստեղծեք ու անեք այն ինչ որ ես ասում եմ։ Մենք մեր տատիկին շատ ենք սիրել։
Կարենն ասում էր տատիկին, սիրում ես ինձ, ասում էր հա, դե որ սիրում ես, ասա հիմա արևը դուրս գա, բայց այդ ժամանակ լրիվ գիշեր էր։ Տատիկն ասում էր, Կարեն ջան, ո՞նց անեմ, չգիտեմ, ասում ես ինձ սիրում ես, եթե սիրում ես, ուրեմն արևն էց անես, արևը դուրս գա։ Նման շատ օրինակներ, ինքը շատ հետաքրքիր ոնց որ մարդ ա եղել հետո ու հիմա նենց նաև սկզբում ա տենց եղել, հենց փոքրուց ա ինքը տենց եղել։ Մենք Կարենին շատ սիրել ենք։ Մեր տան փոքրն ա եղել, բայց մեզ համար հեղինակություն ա եղել։ Քանի մեծացավ, դառանք մենք փոքրը, ինքը մեծ։ Իր խոսքը միշտ մեզ համար պետք է արժեք լիներ, խրատ, սովորել, սովորացնել, ուղղություն ցույց տալ, եւ մենք իհարկե դա ընդունել ենք մինչեւ հիմա։ Եթե ես մեծացել եմ կոմունիստների ընտանիքում, ինքը մեծացել է բիզնեսմենների ընտանիքում։ Մարդիկ, որոնք Արցախ կյանք աշխատել են, ստեղծել են, ավելացրել են, ոչ թե սովետական միության ժամանակ, որ 120 ռուբլու վրա չէին բավարարվում։ Ասում մարդիկ 120 ռուբլի ստանում են, ասում են լավ է։ Տարին մի անգամ գնում եք 3 օրով Սոչի, ընտիր է։ Այդ մարդիկ չեն, իրանք ուզում են ավելին ձգտում էին, ավելի բաներ ունենան, ավելի երեխեքին ավելի հարմար լինի ամեն ինչ, այսինքն ձգտող տեսակներ իր հայրիկը եւ տատիկը եւ բնականաբար այդ ընտանիքում Կարենը վերցրեց այդ հիմնովի բաները, ճիշտ։ Եվ Կարենը որ երկրում էլ լիներ, ինքը կդառնար բիզնեսմեն։ Այս երկիրը տվեց հնարավորություն, այո։ Չտար ինքը կվերցներ այդ հնարավորությունը։ Ինքը ուներ կազմակերպչական ջիղ կար իր մեջ շատ։ Հիշում եմ համալսարանում ուսանող տարիներին ֆակուլտետի կոմերցիոն քարտուղարն էր։ Բավականին ինքը իր փոքր երկրորդ, երրորդ կուրսում ամբողջ մի ֆակուլտետ էր ղեկավարում։ Կար իր մեջ դա։ Ինքը ընդհանրապես ուներ, սիրում էր այդ հասարակական գործերի մեջ լինել առաջինը։ Ընդհանրապես Կարենը միշտ սիրել է լինել առաջինը։ Միշտ վերև։ Դե ամեն մարդ չի որ կարա այդ ցկտի։ Կարենի մոտ դա ստացվում էր։ Իր այդ ունակությունները դուրս են եկել Հայաստանից։ Ինքը հայրենիքում է դա անում արդեն։ Իսկ եթե մարդը անճարա իր տանը ոչ մի բան չի անում, դիվանը իր լավագույն աշխատանքային տեղն է, ուզում է Ամերիկա, ուզում է Ֆրանսիա, որտեղ ուզում է լինի։ Նույնը կշարունակվի, այսինքն մարդը պետք է ունակություններ ունենա։ Եվ առաջի օրը, եթե նա գալիս է Հայաստան, առաջի օրը պարտադիր նա պիտի գնա գերեզմաներ, հոր եւ մոր գերեզմանին։ Պարտադիր։ Մենք արդեն բոլորս գիտենք, որից հետո նստում ենք միտեղ, խմում, հիշում մեր ծնողներին, ամբողջ Գերդաստանին, բոլորին ասում է, բոլորս գնում ենք գերեզմաներ, արդեն անգիր գիտենք։ Ինքը հայրենիքը ոչ մի անգամ չի թողել, ինքը միշտ Երևանցի, ոչ թե Երևանցի տղա է, միշտ, հասկանում գտր Երևանցի նորմալ խասն ասում, 2 պատիեստ հայ ենք մնացել Երևանցի, 2 պատիեստ, այդ մի պատիեստի բնակի չկարենն է։ Ինքը հենց Երևանցի տղա է, որը որ չի փոխվի էլ, ոնց կա տենց էլ կա ու արժեք է դա։ Կարեն Կարապետյանի համար բարձրագույն արժեքը ընտանիքն ու հայրենիքն է։ Քաջածանոց լինելով հայրենիքի խնդիրներին միշտ նեցուկ է եղել նրան։ Ոչ միայն 44 օրվա ապրիլյան եւ ոչ միայն ես եւ ընկերներս բոլոր դեպքերում աշխարհի բոլոր հայրն էին կանգնած։ Ազգի հարց էր, պետության հարց։ 44 օրվան ինչպես գիտեք, վերջապես շատ խորը ցավով պարտվեցին երկու կողմից եւ ֆիզիկապես եւ տարածքային։ Աստծո կամքով մի օր կտեսնենք, որ այդ ամեն ինչ հետ կգա, բայց մենք քաշ տղերքը մեր որ գնացին էլ կյանքում հետ չեն գա։ Հերոսաբար գնացին եւ միակ ինձ մխիթ հարողը նա էր, որ նրանք գիտեին ինչի համար են անում, ինչի համար են գնում։ Չտեսան հետևից ինչ տեղի ունեցավ։ Մահացան իրենց հողի համար, իրենց հայրենիքի համար զոհվեցին։ Ինչ որ արել եմ, կյանքում ես բան չունեմ, արածս ցույց տամ, ասեմ ինչ ենք, բայց բնականաբար կողքից տեսնում են ինչ ենք արել։ Էլի մեի ձգձգում էլ տեղ ունեցավ, մի ինքնաթիռ ապրանք ուղարկեցինք տղաներով, այս տրանսպորտի տեղափոխման համար էլ Թամրազյանը օգնեց ահագին, լավ արժեքները ցած բերեց, 3 օրում հասցրեցինք Զվարթնոց օդանավակայան, այն թեժ պատերազմի օրերին, որ մի վարկյան շուտ պետք է բաճկոնները, սնունդը, գուլպաները,
տեխնիկան հասներ, մեկ ամիս չէր հասնում։ Մեկ պատերազմը 4 օր մնացել, ավարտվել նոր տեղ հասավ։ Պաշտպանության նախարարությունից կարմիր բլուր, ընդեղից հետ պաշտպանության նախարարություն։ Ստուգենք, տեսնենք ինչա, ճիշտ է։ Մի խոսքով խայտարակ բան։ Չիմացանք էլ վերջում հասավ թե չհասավ։ Շատ վատ պատմություն է, պատերազմի հետ կապված երբեք չեմ ուզում հիշել։ Ես իմ ազգին եմ միշտ օգնել։ Ես ոչ մի անգամ հետ չեմ կանգնի։ Ուղիղ մի անգամից ճիշտ տեղ պիտի գնա, թե գումար, թե ապրանք, թե ներդրում։ Հույսը միշտ վերջում եմ անում, բնականաբար մեր ազգի հնագնա միշտ էլ ելք հագցել։ Բոլոր իրավիճակներից կարողացել է ելք գտնի։ Աստծո հույսով մեր ազգի տոկունության շնորհիվ կարծում եմ 22 թվին արդեն լավ լուրեր կլսենք։ Քանի դեռ Հայաստանում եւ Սփյուռքում ունենք Կարեն Կարապետյանի նման նվիրյալ հայորդիներ, ուրեմն հույս ունենք, որ հայրենիքից միշտ էլ լավ լուրեր կստանանք։